Պարոն Օհանյան, նախև առաջ այսօրվա ընտրության հետ կապված 4-ից որևէ մեկի նախապատվություն կարող եք։ Անկեղծ որ ասեմ, ես քիչ գիտեմ 4 տեխնացուներն ովքեր են։ Կանաց չեք ճանաչում։ Չէ։ Որտեւ ծանրաբեռնության արդյունքում չեմ իմանում ով է տեխնացուն առաջադրել, այսօր կծանոթանանք տեղում արդեն որոշում կայացնենք։ Դատական բարեփոխումների հետ կապված, դատավորների բարեվարքության հետ կապված ինչ կարող եք ասել, իշխանությունը մտադիր է վեթինգի են։ Դե ես ինչ կարող եմ դրա մասին ասել, եթե իշխանությունը որոշել է։ Չեմ ամ ձեր ասածի նախը գնահատական տալի հնարավոր չէ։ Դատական համակարգ առողջացման կարգ։ Գիտեք, եկեք սենց ընկալենք, եթե դատավորը սկսի բացի իր առաքելությունից այլ հարցերով զբաղվել, ուրեմն իր ծանրաբեռնվածությունը ավելի կշատանա, իր ժամկետները ավելի կխորանան խնդիրները, դրա համար մենք ավելի շատ կենտրոնանանք մեր աշխատանքի վրա մնացածով ինչ որոշումը թողնի։ Այդքանը կար։ Դատական համակարգի բարեփոխումների հետ կապված ինչ կարծիք ունեք դատական օրենսգրքի փոփոխության։ Ցանկացած բարեփոխում միայն դրական անցալվում, մնացածը արդեն չեմ կարողացեմ բարեփոխումը ինչ տեսքով կարող է արտահայտվել։ Իսկ ընդհանրապես դատավորների միեդում, այսպես ասած, վերջին 15 տարիների գործերի հետ կապված ինչ կարող եք ասել։ Այս մասով փոփոխություն եղավ վերջերս, ի՞նչ եք կարծում դուք։ Հնարավոր է դուք հնարավոր է հայտնվեք ցուցակում։ Չգիտեմ ինչ փոփոխության մասին է եւ այդ ցուցակերյանից ի՞նչ է ներկայացնում եւ արդյոք ես կարող եմ հայտնվել թե չէ հայտնվել, դա ես չգիտեմ։ Դատական համակարգում բարեփոխման անհրաժեշտություն այս պահին դուք տեսնում։ Ցանկացած բարեփոխում, ցանկացած բարեփոխում, ցանկացած ժամանակահատվածում միայն ողջունել է, եւ եթե կա իրավիճակ, ժամանակները առաջ են շարժվում, եւ բնականաբար ցանկացած կառույց, ցանկացած պետական, ոչ պետական հիմնարկ բնականաբար պետք է առաջ շարժվի։ Դա միանշանակ ողջունել է, եթե ինքը ըստ էության արդեն իսկ իր մեջ բարի բառը պարունակում։ Իսկ որքանով են ազատ մեր դատարանները, որքանով են ազատ մեր դատավորները, հետև նշվում է, որ դատական համակարգը այդպես էլ 18 թվականից հետո ակալում դատական իշխանությունը, թե դատավորները միշտ էլ անկախ են եղել։ Տեսակետը հնչում, որ ընդդիմությունից է երբեմն կախված։ Ես տեսակետները առնչություն չունեմ, ովքեր տեսակետ հայտնում են, այդ տեսակետ հայտնողներից ինձ թվում է ավելի ճիշտ կլինի ձեր դիրքորոշումը ստանաք, հարցի պատասխանը ստանաք։